Ողջույն, հարգելի քաղաքացիներ։ Բոլոր նրանք, ովքեր ունեն 2 միլիոնից մինչև 5 միլիոն չկատարած հարկային վարկային պարտավորություններ, չվճարած ճանապարհային ոստիկանության ակտեր և այլ չկատարած պարտավորություններ, կարող են ազատվել ավելորդ պարտքերից, դիմում ներկայացնելով սնանկության դատարան մինչև 2026 թվականի հուլիսի 1-ը։ Ունեք մի քանի ամիս ժամանակ ավելորդ պարտքերից ազատվելու համար։ Բայց նկատի ունեցեք մեկ հանգամանք, որ այդ ժամկետից 20 օրից մինչև 1 ամիսը տրամադրելու եք միայն փաստաթղթերի հավաքագրմանը, ուստի պետք չի թողնել դիմում ներկայացնելը վերջին օրվան։ Դուք հաճախ եք հարցնում, թե որքան է տևում սնանկության վարույթը։ Կախված գործի բարդություններից և որոշ հանգամանքներից, գործի վարույթը կարող է տևել մի քանի ամսից, ընդհուպ մինչև 1 տարի։ Եղեք իրազեկ և պաշտպանեք ձեր իրավունքները։ Շնորհակալություն։